Ողջույն, ես Ռոբն եմ եւ դուք դիտում եք ուրիշ ֆուտբոլը։ Ինչպես տեսնում ենք, մենք գտնվում ենք Աբերդինում, Շոտլանդիա։ Ինչպես տեսնում եք, այստեղ արդեն ամբողջությամբ պատրաստ են ամանորը դիմավորելուն, բայց մենք դրա համար չի, որ եկել հասել ենք Շոտլանդիա, այլ Կոնֆերենցիաների լիգայի Աբերդին Նոա խաղի համար։ Դե ինչ, չենք մոռանում բաժանորդագրվել ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքին, դնել լայք այս վիդեոին, միացնել զանգակը, որպեսզի մենք նորից հանդիպենք եւ իհարկե գրեք մեկնաբանություններում արդյոք ինչ դուր եկավ ձեզ Շոտլանդիայից, արդյոք հավանեցիք Նոայի խաղը եւ իհարկե շնորհակալություն ձեզ բաժանորդագրվելու, զանգակի եւ մեկնաբանության համար։ Գնացինք։ Դե ինչ, Նոայի հաղթանակի կենացը գնացինք։ Ամանորյա տրամադրությունը թողնենք մի բաղ քաղաքի կենտրոնում եւ վերադառնանք բուն նրան, ինչի համար հավաքվել ենք։ Նախախաղային օրը մեր համար մեկնարկեց բավական վաղ։ Առավոտյան 11-ին ճանապարհ բռնեցինք դեպի Կորմակ Պարք, Աբերդինի մարզաբազա, որտեղ թիմը պետք է անցկացներ նախախաղային մարզումը։ Կորմակ Պարկի բացումը կայացել է 2019-ի հոկտեմբերի 31-ին եւ այդ բացումն արել է Աբերդինի պատմության գլխավոր անձանցից մեկը՝ Սըր Ալեքս Ֆերգյուսոնը։ Նրան դեռ կանդրադառնանք։ Չեմ կարող միգուցե փոխանցել բառերով այն ցուրտը, որը այստեղ տիրում էր, բայց հուսով եմ դուք գոնե մի փոքր դասկացիք։ Մի քանի տարի անց մարզաբազայի ամբողջ շրջակայքով վեր կխոյանան բարձր ծառերը, որպեսզի պաշտպանեն քամուց։ Ամենայն դեպս այդպես հույս հայտնեցին ակումբի աշխատակիցները։ Իսկ լրագրողներից այստեղ մենք էինք եւ BBC թղթակիցները, մնացածը այս ցրտին նախընտրել էին մնալ տանը։ Շատ ցուրտ է, ոնց տեսնում եք։ Քամի նախորդ շաբաթ ձյուն է եկել ու ձեռքը սենց հիմա սառնում է ահավոր, որտեղ ցերնոցում է։ Դրա համար շատ չեմ նկարի։ Իսկ հետո վերադարձ հյուրանոց Աբերդին Ալթենս, որտեղից էլ ավելի ուշ մեկնեցի Ասուրիսի։ Ճանապարհը մեր հյուրանոցից մինչև Փիթոդրի մարզադաշտ տևում էր 20-ից 30 րոպե, կախված նրանից, թե ինչ ծավալի են քաղաքում խցանումները։ Աբերդինը Շոտլանդիայի երրորդ քաղաքն է, բնակչությունը կազմում է մոտ 230,000 մարդ։ Ինչպես հասկացաք, տարվա այս եղանակին բավական ցուրտ է եւ քամոտ, իսկ Աբերդինի ափերը ողողում է հյուսիսային ծովը։ Աբերդինը շատ մոխրագույն քաղաք է, դրա մեղավորը հիմնականում մոխրագույն գրանիտն է, հենց այդ քարից են կառուցված Աբերդինի շինությունների մեծ մասը։ Դե ինչ, հասնում ենք արդեն Փիթոդրի մարզադաշտ, որը կառուցվել է 1903 թվականին։ Մարզադաշտն այժմ տեղավորում է մոտ 20,000 երկրպագու։ Ահա նաև Սեր Ալեքս Ֆերգյուսոնի արձանը։ Եվս մեկ ձախ շրջադարձ եւ մենք արդեն Փիթոդրի մարզադաշտի գլխավոր մուտքի մոտ ենք, որտեղից եւ ֆուտբոլիստները մտնում են ստադիոն։ Իսկ մինչ մենք կսպասենք ֆուտբոլիստների նախախաղային մարզմանը, ժամանակն է գնալ Ասուրիսի։ Ահա Ասուրիսների սրահը։ Աբերդինի պատմության մյուս զիլդեմքերից մեկի Թեդի Սքոթի անունը կրող այս լաունջ սրահը նաև վերածվում է մամուլի ասուրիսների սրահի այն ժամանակ, երբ թիմը մասնակցում է եվրոպական մրցաշարի, քանի որ իրենց մշտական մամուլի ասուրիսների սրահը չի բավարարում կոնֆերենցիաների լիգայի պահանջներին եւ ահա այսպիսի լուծում են գտել Աբերդինում։ Դարձրել են լաունջ սրահը մամուլի ասուրիսների սրահ։ Թեդի Սքոթի հանդերձարանից մի պահ ուղևորվենք ստադիոնի ներսով դեպի հանդերձարաններ։ Մարզադաշտը առհասարակ շատ օպտիմալ է օգտագործում։ Այստեղ յուրաքանչյուր տարածք առնվազն 2 նշանակություն ունի։ Խաղից առաջ օգտագործում է այլ նպատակով, խաղի ընթացքում այլ նպատակով։ Դրանում համոզվելու առիթ դեռ կունենանք։ Անձրևոտ Աբերդինը ողջունում է մեզ։ Ահա Նոայի հանդերձարանը, անմիջապես կողքին տանտերերի հանդերձարանը եւ ամենուրեք պատերին Սանտիագո Բեռնաբեուի խոսքերը Աբերդինի մասին։ Եվ իհարկե Սըր Ալեքս Ֆերգյուսոնի արձանը մարզադաշտի առջևում։ Նոայի նախախաղային Ասուրիսին եւ մարզմանը դեռ շատ ժամանակ կար եւ ես որոշեցի մի պահ վերադառնալ հյուրանոց։
ընթացքում Նեյլը, ով այս մի քանի օրերի ընթացքում մեր վարորդն էր, պատմում էր այն ամենի մասին, ինչ տեղի է ունենում այստեղ, ինչ պլաններ ունի Աբերդինը, որտեղ է պատրաստվում կառուցել նոր մարզադաշտը եւ ընդհանուր, թե ինչպես են այստեղ վերաբերվում ֆուտբոլին։ Նեյլը եւս Աբերդինի մոլի երկրպագու էր, չնայած պատկառելի տարիքին նա անպայման պատրաստվում էր գալ մարզադաշտ հաջորդ օրը եւ իհարկե արեց դա։ Այս տեսանյութում Նոայի նախախաղային ասուլիսին եւ մարզմանը շատ չեմ անդրադառնա, քանի որ ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքում առանձին տեսանյութեր կան նվիրված ասուլիսին, մարզմանը եւ իհարկե խաղին եւ խաղի հետաքրքիր դրվագներին։ Բոլոր հղումները կարող եք գտնել այս տեսանյութի նկարագրության հատվածում։ Ես էլ շարունակեմ ուսումնասիրել Փիթոդրի մարզադաշտը, հա այստեղ, այս տրիբունայի տակ, որտեղ նաև գտնվելու է խաղի միքս գոտին, պատրաստում են խաղին դրոշները, այստեղ լինելու է խաղի ժամանակ հյուրասիրության գոտին, որտեղից կարող են գարեջուր եւ հոթ-դոգ գնել։ Իսկ այդ ընթացքում Վանեսան ստադիոնի հաղորդավարի համար հատուկ մեսիջ էր ձայնագրում, ինչպես ճիշտ արտասանել մեր ֆուտբոլիստների անունները։ Բարև ձեզ, ես Արթուր Կոնեգլի եմ, ես ֆուտբոլիստ եմ, 21 տարեկան եմ, ես հիմա սովորում հայեր եմ, որովհետև հայ եմ, նոր վախախում եմ, Աբերդինը դեմ, առաջն ու առաջ։ Միատեք ուրիշ ֆուտբոլիստ։ Նախաղաղային օրը ավարտում ենք ուրախ տրամադրությամբ եւ DJ Սնգոյի ուրախ երաժշտության ներքո։ Դե ինչ, հասանք Match Day, առավոտյան փողոցում հանդիպեցինք կոլեգայիս Footy Adventures YouTube-յան ալիքի հեղինակ Սեմին։ Hi Sam. Hello. How are you doing? I'm very good. How are you? I'm good. Are you going to be at the match? I'm going to the match today. Yeah, welcome to you and everybody else from Armenia to Aberdeen. Oh, and what are your expectations from this match? Aberdeen haven't had a very good start to the season, but they have a great history in European football. So it's usually a good atmosphere, but whether they'll turn up, who knows? It was a crucial win against Hearts last weekend, yeah? Yeah, that was a big win for them. But they won the Scottish Cup last year, and the manager's been under a bit of pressure this season. But I think if they wouldn't have won the Scottish Cup, he maybe would be gone by now. But I think that's given him a bit more time with the club to maybe turn things around this year. If Noah will today, you will be like very sad? Well, I'm not an Aberdeen fan. I'm a neutral here today. So I'm happy to see a good football match. I like to see the Scottish teams do well. But since I'm with you on this great Armenian channel, then I hope Noah do well for you and all your friends here today. So what overall expectation from this match from the Aberdeen fans, maybe, you know? Oh, I think they really need to win. They've not started well in Europe. I think they have, just 1 point in the Conference League. How many points does Noah have? We have 4. 4 points, I think. Yeah. So you're a bit ahead of them. So they need to win today to even just start to climb the table. So they're expecting a win, I imagine, but whether they'll get it or not, we're expecting a good match as well. Hopefully, yeah. And a good atmosphere. Yeah. It should be a good atmosphere today. There's no rain, so that's good. Yeah. See you at the stadium. See you there. Thank you so much, mate. Cheers. Thanks. Nice one. No! Keepers! Black and white! State and fight! Go! Հիշում եք, չէ՞ որ ձեզ mix goal էի խոստացել ցույց տամ, ահա այն, իսկ ցախ կողմում արդեն կերուխում է տիրում։ Հիմա նույն վայրից ինչ երեք կմոտենանք խաղադաշտին եւ կտեսնենք, թե ինչ տրամադրություն է այստեղ տրիբունաներում։ Ամեն ինչ գրեթե պատրաստ է, թիմերը նախավարժանք են կատարում, խաղի մեկնարկին շատ չի մնացել, մոտ կես ժամ։ Քամոտեր, դա ապացուցում են նաև այս դրոշները, որոնք ծածանվում են երկնքում, եւ իհարկե թիմերը նախապատրաստվում են, Չանչարովիչը ցույց է տալիս իր 21-ի հմտությունները, իսկ ես գնում եմ պրես տրիբունա։ Անկեղծ ասած շատ հիասթափված եմ այս տեղով, քանի որ այս սյուները խանգարում են ֆուտբոլ դիտել։ Ուզում ես ֆուտբոլ դիտել, բայց այս սյուները չեն թողնում։ Արդեն հետը մարզադաշտը լցվում է եւ տեսնենք թե որքան երկրպագու կգա արդյունքում այստեղ։
Ահա Նոայի երկրպագուները մոտ 70, միգուցե մի քիչ ավելի երկրպագու էր Նոային աջակցում Աբերդինում, բայց շուխուրը այնպիսին էր, կարծես մի քանի 100 երկրպագու կա մարզադաշտում։ Տեղը շատ վատն է, գնում եմ away tribune-ում նստեմ։ Ահա այսպես։ Միանշանակ այստեղից ավելի լավ է դիտել, քան այնտեղից։ Լույսեր, հրավառություն ներսը, դուրսը, աջակցող բաներներ, երևում էր, որ Աբերդինի երկրպագուները շատ ուժեղ են պատրաստվել։ Իսկ մեզնից ձախ գտնվող տրիբունան չնստեց մի ամբողջ 90 րոպե։ Ահա առաջին գոլը խաղի, որը խփեցին Աբերդինի ֆուտբոլիստները։ Այստեղ պետք է լիներ կանոնների խախտում, կարծում եմ, բայց մրցավարը լռեց, իսկ Աբերդինը խփեց այս խաղում առաջին գոլը, առաջին խաղակեսը այդպես էլ ավարտվեց 1-0, իսկ այս տղաները այդպես էլ չնստեցին։ Առաջին խաղակեսը այդքան էլ հաջող չդասավորվեց Նոայի համար, միայն մեկ գոլային հնարավորություն էինք, այն էլ այդքան էլ վտանգավոր չէր Էլդերի հարվածը Տուգանայինից, հուսով երկրորդ խաղակեսում ավելի հաջողակ կլինեն Նոայի Այս կանգնած երկրպագուների պատճառով այսպես էլ երկրորդ խաղակեսում չտեսա, թե ինչ էր կատարվում մեր պաշտպանության աչիեցրում, բայց տեսա փոխարենը, թե ինչպես խփվեց մեր գոլը։ Սանգարեն գտնում է Մատեուս Այաշին, ով մազով բրծավ խաղից դուրս իրավիճակից, իսկ Այաշը գցում է գնդակը եւ ուղարկում ուղիղ Նարդինի գլխին։ Հանդիպման մյուս դրվագներին չեմ անդրադառնում, քանի որ կարող դիտել այդ տեսանյութը գոլերով եւ բոլոր վտանգավոր դրվագներով ուրիշ YouTube-ալիքում նկարագրության հատվածում լինկը տեղադրված է եւ միանգամից անցնում ենք խաղի եզրափակմանը։ 1-1 դժվարին 1 միավոր Աբերդինում Շոտլանդիայում եվրոպական գավաթակրի հետ Չէ որ Աբերդինը Սեր Ալեքս Ֆերգյուսոնի գլխավորությամբ մեկ անգամ նվաճել է UEFA-ի գավաթը, ինչպես նաև հաղթել է UEFA-ի սուպեր գավաթը։ Այս թիմը ունի պատմություն, ունի ավանդույթներ եւ Շոտլանդիայում խաղալը դժվար է։ Yes, of course, we know this and it's very hard today. Այո, մենք մեր շանսն օգտագործեցինք։ Մենք գիտենք, որ Եվրոպայում ամեն խաղ բարդ է։ Բոլոր թիմերն ունեն ուժեղ խաղացողներ։ Այսօր մենք ներդրեցինք մեր բոլոր ուժերը, մեր որակները եւ իմ կարծիքով այսօր 50-50 էր։ Երկու թիմերն էլ կարող էին հաղթանակ կորզել։ Մենք գիտենք, որ այսպիսի խաղերը դժվար են դրվում, բայց մենք պատրաստ էինք այս ամենին։ Yes, I know. We know always it's hard to play, but we prepare for this. 1-1 Աբերդինում, ահա այսպիսին էր եվրոպական դիմակայությունը Շոտլանդիայում, ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքում։ Դե ինչ, ժամանակն է հեռանալու Շոտլանդիայից, այո, այստեղ վաստակած մեկ միավորը շատ մեծ նշանակություն է ունենալու հետագայում, play-off-ում դուրս գալու համար եւ իհարկե հուսով ենք մի օր կվերադառնանք այստեղ Շոտլանդիա։ Steal the 3 points and then get back home. If we earn 3 points, we will 90% pass the league phase. Yes, yeah. We'll be in knockout stage. Which would mean a lot, yeah, would mean a lot. Yes, wouldn't it? in Armenia it's mean a lot. It's a step forward for Armenia. Yes, yeah.